Ուրեմն ժողովուրդ ջան, բարև ձեզ նորից։ Ուրեմն ես ատելի նորություն եմ ստացել այսօր Fortnite-ից, ասի միկրոֆոնը մի քիչ բարձրացնեմ, ասես մոտերնի լավ լսեք։ Ուրեմն եւս մեկ լավ նորություն Fake Life Alec-ի համար, գիշերը մի քիչ ուշ է, չեմ կարա շատ բարձր խոսամ, բայց միկրոֆոնը մոտ եմ պահե, որ հասկանաք։ Ուրեմն ժողովուրդ ջան, Fortnite-ը ինձ հերթական անգամ զարմացրեց հաճելի ձևով։ Հիմա ինձ հղում ա ուղարկե, առանձին հղում, որ այդ հղումով դուք կարաք անցնեք ու քաշեք Fortnite խաղը։ Բոլորս գիտենք, որ Fortnite-ի PvP ռեժիմը, որ ես ամեն օր եմ խաղում, ծրի է, անվճար է։ Դուք կարաք անվճար քաշեք Fortnite-ը ու խաղաք, ովքեր որ չունեն Fortnite հելը որ, անպայման նկարագրության բաժնում ես կդնեմ այդ հղումը, ուղղակի անցնում եք իմ հղումով, իմ ռեֆերալն է Սիլկենայթի, որ դուք դրանով անցնեք ու քաշեք խաղը ու խաղակ, այսինքն ոչ թե անկապ քաշեք, հետո ջնջեք, չէ, քաշեք ու սկսեք խաղալ, ինձ դրա համար Fortnite-ը կտա բոնուսներ, Fake Life Alec-ին դրանով կանեք մեծ բաժերշկա։ Հիմա ասածս ուրիշ բանի մասին էլ ուզում խոսել։ Ինձ այսօր բաժանորդներից լիքը մարդ գրեց վերջում ստրիմի, որ Վեկա ջան, կարանք քաշենք, կարանք մեր մոտի ունեցած օրինակ ջնջենք, քո հողումով մտնենք քաշենք։ Եթե ձեզ այդ նեղություն չի պատճառի, դուք մեծ բան արած կլնեք, հավատացեք Վեկա լայֆ Ալեկի համար, կոնկրետ Ալեկի գոյությունը, այդ ամեն ինչը կախ, այդ ամեն ինչից է կախված իմ Ալեկը, ձեզնից, ձեր գործողություններից, Fortnite-ից, ամեն ինչ կապ ունի ժողովուրդ ջան։ Եթե չեք ալարի ու կլինեն նենց մարդիկ, որ իրոք ուզում են բաժերշկա անեն, եթե չեք ալարի, ջնջեք ձեր մոտից ձեր Fortnite-ը ձեր կամպտրի մեջից ու մտեք իմ մոտից իմ սիլկով, որը ես սա մի քիչ հետո ցույց կտամ, մտեք իմ սիլկով քաշեք ձեր Fortnite խաղը։ Ուրեմն Սիլկեն կլնի վիդեոյի հապիսանյայում ժողովուրդ ջան, ես կդնեմ, բայց հիմա էլ կարամ ցույց տամ, դա ինչ բան է։ Ուրեմն նայեք ժողովուրդ, էսի վաղվա մեր ստրիմն է, որ վաղը պետքա լինի, տեսեք, հապիսանյայեք իջնելու, ես հեսա էս վիդեոն, որ խոսում եմ, ես էլ կցեմ սրա հապիսանյայում էլ կդնեմ, բայց օրինակը ցույց եմ տալիս սրա վրա, հեսա Սիլկեն, գրել եմ հապիսանյայում Fortnite քաշել, այս փոքր Սիլկենը, սխմում ենք վրեն ինչ ալնում, սենց մտնելու եք սխմեք, ես է բացելու, ես է իջնա բացելու, սխմելու եք իգրած բիսպլատնը, դեմ եք ձրի խաղալու համարա, սխմելու եք օրինակ իգրած բիսպլատնը, ստեղ ասմա կակ վամ խացելս բ իգրած, դուք կարակ դաժը հերախոսներով էլ մտնեք, հերախոսով ու կոմպով երկու ձև եք կարակ մտնեք, ստեղ հարցն ման, PlayStation-ով էլ կարակ, այսինքն հերախոս ունեցողներն էլ լավ նորմալ հերախոսների վրա բացում է Fortnite-ը, Android ու iOS, մտնում եք, ստեղ նշում եք, եթե դու կոմպով ես, նշում ես PK-ա, Windows, ինքը սկսում է քաշել, ես դեռ չեմ քաշի, ես ունեմ արդեն, ինքը սկսում է քաշել, քաշում ես ուստանովկա ես ամենքան բանից, ասենք եթե որ հեռախոսով ես դու մտնում ես հղումով, որը որ ես ձեզ ցույց տվեցի, այս հղումով, որը կլինի իմ վիդեոների տակ, Fortnite-ից վիդեոների տակ, նույն բանը հեռախոսով ես անում, ընդեղ քեզ ասում եմ ուղարկեմ App Store քաշես կամ Android-ում ընդ Play Market ասում եմ ուղարկեմ քաշես, սխում ես ադկրից, դուք քաշում ես, կարևորը անցնեք այս հղումով ու քաշեք ժողովուրդ ջան։ Հիմա տարբեր ձևեր կա տենում եք բաժերշկաներու համար ալիքին, ասենք ովքեր հնարավորություն չունեն դոնատ անեն, ես հասկանում եմ ժողովուրդ ջան, դեմի թե հնարավորություն չունես, չունես, ոչ մի վատ բան չկա, բայց դու դրա տեղը կարաս քաշես խաղը իմ սիլկով, ընդհանրապես կարած Fortnite խաղի մեջ մագազին պրիդմետը բաժնում, ամենաներքևը աչքովը գրած է պատժած ավտորը, ըտեղ գրես Fake 23, ըտեղով պատժեր կանես, քեզից ոչ մի կոպեկ չի ետալու, ամեն ինչ անելու է Fortnite-ը, բոնուսները տալու է Fortnite-ը, ձեզնից ընդհանրապես հասնում է այդ երկու գործողությունն անեք, եթե իհարկե խոսքը սուղված է նրանց, ովքեր ուզում են Fake Life Alec-ի պատժերշկա անեն, ովքեր ուզողներին ա վերաբերվում խոսքը, չուզողներին չի վերաբերվում։ Ժողովուրդ, կրկնեմ եւս մի անգամ մատերիալ առանցով մի նայեք,
թե ուզում եք Fecalife Alik-ին մեծ, դա մեծ բաժիշկ է, հասարակ բան չի, թողումով ձեր անցնելը, համ իրանք տեն մեն, որ դուք իմ աուդիտորիան եք, իրանց մոտ վրաց գրանցվում է, որ օրինակ Ալբերտը Fecalife Alik-ի բաժանորդն է, ինքը է թողումով անցել, համ իրանք կտենան, որ դուք իմ մոտից եք, համ էլ ինձ մեծ բոնուսներ կգա, թե մեծը չգիտեմ, մեծ ու փոքր, բայց բոնուսներ կգա հաստատ, Fortnite-ը այն խաղնա, որ զարմացրեց ինձ, ինքը ինչ տիպի ա վերաբերվում իր պարտներներին, ինձ դարձնելով իր պարտները, ես ահավոր ձևի զարմացած եմ, սենց խաղ կյանքիս մեջ չեմ տեսել, բացարձակ, ոչ մի տեղ, հնենց որ ժողովուրդ, այս վիդեոյի տակ հիմա կթողեմ ապիսանյայում հղումը, եթե ցանկություն ունեք նորից եմ ասում, կարակ ձեր մոտից ջնջեք, կոմպերով էլ, հեռախոսով էլ, ջնջեք, մինչև ստրիմը սկսելը կամ ընդհանրապես, Եթե ձեր համար երկար ժամանակ չի զբաղացնի, իսկ իմ կարծիքով, ջնջեք, մտնեք իմ ռեֆերալով անցնեք, այտենց քաշեք խաղը, մերսի նրանց, ովքեր կանեն այդ, ովքեր չեն անի ոչինչ, էլի մերսի, ձեզ էլ մերսի, մնացեք Fecalife Alik-ի հետ, Fecalife Alik-ն էլ կմնա ձեր հետ, հաջողություն բոլորիս, ժողովուրդ ջան, գեյմինգը բարձրանման նոր հայկական գեյմինգ գոյություն չունի, ես չեմ տենում ինչ-որ հայկական գեյմինգ, հա, կարող է Alik-ներ էլ նեն, բայց ես զարգացնող չեմ տենում հայկական գեյմինգը, որ նպատակասլաց կանի հետ, ես ես մի տարի ու կեսա հետ եմ անում, ես էլ արդյունքը գեյմինգի մեջ շատ մեծ բան է ես են էլ Հայաստանում, հուսով եմ գնահատում եք, հուսով եմ պատժաշկական եք, ինք ավելի, ավելի մեծ բարձր բաների կարանք հասնենք ժողովուրդ ջան, դա 100% դուք վստահ եղեք, հավատացեք ու կլնի, սենց մանր բաներից է կախված ամեն ինչ, մանր բաներ չկա, Այս մանր բաներ, որ ասում եմ, սի մանր բան չի, սի մեծ քայլա, երբ որ դուք անեք այդ ինչ որ ես ձեզ ասում եմ, երբ որ դուք ուզենաք բաժիշկ անեք, այդ հղումով անցնել ամեն մեկիդ, այդ դրանից է կախված Alik-ի գոյությունը, ժողովուրդ ջան, ես սիրում եմ սաղիթ, գրկում եմ սաղիթ, ապրեք սաղիթ, որ բաժիշկ եք արել Fortnite խաղի մեջ ինձ, բաժիշկ after բաժնում, այնտեղ արդեն 400-ից ավել բաժիշկ անողներ ունեմ, սաղիթ անուններն եմ տենում եմ, մերսի շատ սաղիթ ժողովուրդ ջան Ես սիլկով էլ կանցնեք, ես էլ մեծ բաժիշկա, ասեք ձեր ընկերներին, ոբշեմ, կտենաք դուք նկարագրության բաժնում այդ սիլկեն, ժողովուրդ ջան, այդքան բան էի ուզում ձեզ ասեի, կհանդիպենք ժողովուրդ ջան, ստրիմերի ժամանակ, առայժմ, լավ մնացեք ժողովուրդ ջան